սիրելի բարեկամներ, Facebook-ի ընկերներ եւ հետեւողներ, մենք Արցախի ուրեմն Շուշի շրջանի Բերդաձորի ենթաշրջանի հին շենգյուղից ուղևորվում ենք դեպի մեծ շեն։ Սա այն ճանապարհն է, որը շուտով դառնալու է նոր միջանցք Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Դուք տեսնում եք, այստեղ արդեն աշխատանքներ են կատարում ադրբեջանցիները, թուրքական նաև ընկերություն, ադրբեջանցիներն ու թուրքերն են այստեղ աշխատում, եւ զարմանալի է, որ սկզբնական շրջանում ռուսների ուղեկցությամբ այդ աշխատանքները կատարվեն, բայց քանի որ ռուսները չեն հասցրել այդքան պերսոնալ տրամադրել, որոշվել է, որ այսպես, որ որևէ մեկը մեկին չի խանգարելու, եւ այստեղ ադրբեջանցիներն ու թուրքերը երկու հայկական գյուղերի մեջ աշխատանքներ են կատարում։ Սա ասֆալտապատ ճանապարհն է, սա տանում է մինչև ուրեմն Բերդաձորի ենթաշրջանի մեծ շեն գյուղը, որտեղից իջնելու է դեպի ուրեմն Բերձոր Շուշի հատվածը, այսինքն Խաչմերուկ ճանապարհի, եւ այդտեղից ուրեմն միանալու է նախկին ուրեմն Գորի Ստեփանակերտ ճանապարհին։ Հիմա մենք ճանապարհը ցույց տանք, նաև մի հատ բարձրացու են Վերի գյուղը, ցույց տու խնդրում եմ, այն Վերի գյուղը, այն Վերի գյուղը էլի Շուշի ենթաշրջանի Եղցահող գյուղն է, որտեղ նույնպես հայեր են բնակվում։ Այստեղով է անցնելու նոր միջանցքը, ինչպես գիտեք, Հայաստանի տարածքից այն սկսում է Գորիսի շրջանի ուրեմն Կորնիձոր գյուղից, անցնում է մի փոքր տարածք Ադրբեջան, հետո մտնում է Շուշիի շրջան, առաջին գյուղը լինելու է Հին Շենը, որտեղից մենք հիմա իջնում ենք եւ գնում ենք դեպի Մեծ Շեն, եւ չհասած Շուշի ճանապարհը թեքվելու է, որպեսզի ուրեմն ճանապարհը այլևս չհպվի ուրեմն Շուշի քաղաքի հետ։ Հիմա դուք կտեսնեք տեխնիկայի աշխատանքը, նո մեքենաները ադրբեջանական են, օրինակ այս քրակները, այս բեռնատարները համարներով են, կարող եք տեսնել, ադրբեջանական են, բայց ընկերություններն ասում են, որ թուրքական են, դա չեմ կարողացել ճշտել։ Այստեղ թվում է կամուրջ են կառուցում։ Այո, կամուրջ են կառուցում։ Գիտեք, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրով, որ շատ հայեր անվանում են կապիտուլյացիա, երեք երկրների ղեկավարների 2020-ի նոյեմբերի 9-ի 10-ի նկատի ունեմ, Վլադիմիր Պուտինի, Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի ստորագրված այդ պայմանագրի կետերից մեկն այն է, որ Լաչինի միջանցքը վերադարձվում է 3 տարվա ընթացքում Ադրբեջանին եւ կառուցվում է նոր միջանցք։ Բավականին տարածություն ադրբեջանցիներն արդեն կառուցել են եւ նրանք շուտով դուրս կգան այն ցուցանակի մոտ, որտեղ գրված է Բերդաձոր։ Այս ամբողջ տեխնիկան, աշխատող տեխնիկան թուրքական եւ ադրբեջանական է, վարորդները հիմնականում ադրբեջանցիներ են, ես իրենց ուղղակի արտաքին տեսքից եմ կարողանում ասել։
դրանք ադրբեջանցի բանվորներն են, ասֆալտ փռողներն են, այսպես ասենք։ Մենք մոտենում ենք արդեն հայկական կրկին Շուշիի շրջանի, Արցախի Հանրապետության Շուշիի շրջանի մեծ շենգյուղին, այս է մեր դիմացը, նարեք ցույց տալով, մեծ շենգյուղն է, այն մյուսը, որ հեռվից ցույց տվեցին, նաև Եղցահող գյուղն է։ Ադրբեջանցիները գյուղում են կան, եւ երբ որ հարցրեցինք մարդկանց, գյուղացիներին, շփում կա թե չկա, ասացին, որ մենք մեր կյանքով ենք ապրում, առօրյական իրենք իրենց գործն են անում, եւ այդպես պայմանավորվածություն է եղել, որ առանց ռուս խաղապահների ադրբեջանցիները այստեղ պետք է աշխատանքները կատարեն։ Ինչպես նշեցի, ուրեմն նոյեմբերի 9-ի համաձայնագրով է այս ամենը տեղի ունենում, եւ սպասվում է, որ առաջիկա ամիսներին, ամենաուշը 3 տարվա ընթացքում, ժամկետ է նշված, պետք է ուրեմն Արցախը Հայաստանին կապող այս ճանապարհը օգտագործվի, ուրեմն դուրս է գալու Ստեփանակերտից, ուրեմն անցնելու է Ղայբալույով, հետո ինչքան որ տեղակ են մոտավորապես, հետո դուրս է գալու այդ Զարսկուի հատվածը, այնտեղից միանալու է նախքին, որ ավսիկ այսօր գործող այդ ճանապարհին, հետո Բերդաձորի ենթաշրջանի մոտով, այս գյուղի մոտ արդեն ուրիշ ընթացք է ստանալու։ Հիմա սա մեր հայկական, հին հայկական Արցախի գյուղերից է, Շուշիի շրջանի, ուրեմն Մեծշեն գյուղն է։ Այսքանը բարեկամներ, պարզապես ուզեցա, որ դուք էլ տեսնեք, թե իրականում ինչ է տեղի ունենում Արցախում, լավ մնացեք, մինչև նոր հանդիպում Facebook-ում կամ կյանքում։